Սերժին եւ Ռոբերտին պետք է դատել հետեւյալ հոդվածներով։ Առաջին՝ իշխանության բռնազավթում։ Երկու անգամ բռնազավթումը արել է Քոչարյանը, երկու անգամ Սերժը։ Դրանք 100%-ով ապացուցելի են։ Երկրորդ հոդվածը. Հայաստանում ցեղասպանություն են իրականացրել երկուսն էլ։ Արդյունքում Հայաստանից արտագաղթել են 1.5 միլիոնից ավել մարդիկ, դարձել են գաղթականներ, ավերվել են գյուղեր, փակվել են դպրոցներ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Դա ցեղասպանություն է։ Երրորդ. ժողովրդի դեմ օգտագործել են զինված ուժեր։ Երկուսն էլ։ Հիշենք Բաղրամյան փողոցը, լուսաձայնային նռնակները, ջրնետ մեքենաները եւ այլն, քանի, քանի, քանի անգամ։ Դա արել են մարդիկ, որոնք բռնազավթել են իշխանությունը եւ այդ իշխանությունը պահելու համար են դա արել։ Բռնազավթված իշխանությունը պահելու համար են արել։ Եւ չորրորդ հոդվածը՝ Հայաստանի տնտեսությունը քայքայելու, ամայացնելու, ազգային ունեցվածքը թալանելու համար։ Այս չորս հոդվածներով պետք է երկուսն էլ դատապարտվեն։